20 մթերք, որոնք անխղճորեն այրում են ճարպերը, նիհարելու համար սոված մնալու կարիք չկա։ Իդեալական կազմվածք ունենալ երազում է յուրաքանչյուրը։ Հայտնի է, որ դրա համար անհրաժեշտ են ֆիզիկական ծանրաբեռնվածություն և պլանավորված սնունդ։ Բոլոր նրանց համար, ովքեր այս պահին զբաղված են նիհարելով, այս 20 մթերքները կդառնան երջանիկ գտածո, և դա ամենևին էլ միֆ չէ։ Այս մթերքներն օգնում են արագացնել նյութափոխանակությունը և դուրս բերել օրգանիզմից ավելորդ հեղուկը, կարգավորում են մարսողությունը, դրանք բոլորը նպաստում են ճարպերի այրմանը։ Կաթնաշոր, կեֆիր, յոգուրտ. Կալցիոտրոլը հորմոն է, որն օգնում է բջիջներին ազատվել ավելորդ ճարպից, և այն առկա է կաթնամթերքներում։ Ոչ յուղոտ կաթնամթերքները գտածո են բոլոր դիետապահողների համար, դրանք պարունակում են շատ սպիտակուցներ, իսկ սպիտակուցային ուտելիքները պետք է կազմեն նիհարել ցանկացողների հիմնական սննդակարգը։ Իմբիր. Եթերային յուղերը, որոնք պարունակվում են իմբիրում, նպաստում են ստամոքսահյութի արտադրմանը։ Դա օգնում է օրգանիզմին ծախսել ավելի շատ էներգիա, այրել ճարպային բջիջները, այն նաև լավ ազդեցություն է ունենում մաշկի վրա։ Կաղամբ. Կերեք բոլոր տեսակի կաղամբները, դա շատ օգտակար է նիհարելու համար։ Սպիտակ, գունավոր կաղամբ և բրոկոլի, բոլոր տեսակները լավ են։ Կաղամբը պարունակում է շատ մանրաթելեր, իսկ դրանք օգնում են օրգանիզմից դուրս բերել բոլոր ավելորդ նյութերը։ Այն նաև շատ քիչ կալորիաներ է պարունակում։ Վարունգ. Քիչ կալորիաներ, շատ ջուր, ահա թե ինչն է կարևոր վարունգի մեջ։ Այն խոնավացնում է օրգանիզմը ներսից և հատկապես կարևոր է նրանց համար, ովքեր մշտապես մարզվում են։ Նիհարելու համար պետք է խմել շատ հեղուկ, օրգանիզմը հագեցնել հեղուկով, և վարունգը հիանալի լուծում է այդ խնդիրը։ Դարչին. Դարչինը իջեցնում է շաքարի քանակը արյան մեջ և դա օգնում է ճարպերի կուտակմանը։ Ավելացրեք դարչին ըմպելիքների մեջ, թեյ, սուրճ, նույնիսկ կեֆիր։ Հաջորդը, grapefruit. Այն պարունակում է մեծ թվով C վիտամին և իջեցնում է ինսուլինի քանակն արյան մեջ։ Եթե ուզում եք, որ grapefruit-ն օգնի ձեզ ազատվել ճարպերից, կերեք այն դառնահամ թաղանթով։ Հենց դրանում են պարունակվում ճարպերը այրող հիմնական նյութերը։ Կանաչ թեյ. Կանաչ թեյը տաքացնում է օրգանիզմը, նպաստում սննդի արագ մարսողությանը։ Նատուրալ թիամինը, որը կա կանաչ թեյում, օգնում է ոչ միայն այրել մաշկի ներքևում գտնվող ճարպերը, այլև ներքին օրգանների շուրջ կուտակված ճարպը։ Ջուր. Ջուրն օգնում է չափից շատ չուտել և օրգանիզմից դուրս է բերում աղերը։ Որքան շատ եք ջուր խմում, այնքան հեշտ եք նիհարում, սա պետք է միշտ հիշել։ Ազնվամորի. Ի տարբերություն այլ հատապտուղների, ազնվամորին պարունակում է շատ քիչ կալորիաներ, նպաստում ստամոքսահյութի արտադրմանը։ Այն օգտակար է ուտել սնվելուց հետո։ Մանանեխ. Կծու ուտելիքը նպաստում է ստամոքսահյութի արտադրությանը։ Օգտակար է ուտել միսը և ձուկը մանանեխով, ավելացրեք այն աղցանների վրա։ Նարինջ. Նարինջը հարուստ է մանրաթելերով, դրա շնորհիվ հեշտ է արագ կշտանալ։ Բոլոր ցիտրուսային մրգերը եթերային յուղերի և ֆլավոնոիդների շնորհիվ ստեղծում են լավ պայմաններ ճարպերի այրման համար։ Նուշ. Նուշը մարսվում է օրգանիզմի կողմից 40%-ով, մնացած ճարպերը, որոնք մտնում են նրա բաղադրության մեջ, չեն մարսվում, յուրացվում է միայն սպիտակուցը։ Ծովաբողք. Ծովաբողքը, ինչպես մանանեխը, շատ օգտակար է բարդ սննդամթերքի մարսողության համար։ Լոբի. Լոբին պարունակում է շատ սպիտակուցներ, իսկ սպիտակուցային ուտելիքն այն է, ինչ պետք է նիհարելու համար։ Կոկոս. Կոկոսի հյութը ոչ միայն լի է օգտակար միկրոտարրերով, այլ նաև ուժեղացնում է մարսողական գործընթացը։ Արքայախնձոր. Օգնում է արագ հագենալ, բարձրացնում է ստամոքսահյութի ակտիվությունը, նիհարելու համար լավագույն դեսերտներից մեկն է։ Պապայա. Այս միրգը հիանալիորեն ճեղքում է լիպիդները, օգտագործեք այն ուտելուց առաջ և հետո, դրանում պարունակվող ферментները կօգնեն ձեզ նիհարել։ Կարմիր գինի. Կարմիր գինին պարունակում է ռեսվերատոլ ферментը, որը դանդաղեցնում է ճարպի առաջացումը։ Ուտելուց հետո կես բաժակ կարմիր գինին շատ օգտակար է։ Խնձոր և տանձ. Մաքրում են աղիները, արագորեն հագեցնում են մանրաթելերի շնորհիվ, պարունակում են քիչ կալորիաներ։ Եվ 20-րդ. Բարսակ. Օգտակար է ստամոքսի և աղիների համար, իսկ ճարպերի այրման համար շատ կարևոր է օգտագործել այնպիսի սնունդ, որը կարգավորում է դրանց աշխատանքը։